Ձեզ, ես ձեզ այսօր կպատմեմ Հովհաննես Թումանյանի ցիկլը հեքիաթը։ Սկեստը պատրաստելու համար վերցնում ենք առաջին։ Լինում է, չի լինում մի ձիկ, մի անգամ ես ծտի ոտը փուշ է մտնում, դես է թրչում, դեն է թրչում, տեսնում է մի պարավ, պետ է մանգալից, որ թոնիրը վարի հաց թխի, ասում է, նանի ջան նանի, ոտիս փուշը հանի, ես էլ գնամ քուջու ճանեմ, գլուխը սպահեմ, պարավը փուշը հանում է, թոնիրը վարում, ծիտը գնում է, ետ գալիս, թե իմ փուշը ետ դուր ինձ, պարավն ասում է, գցել եմ թոնիրը վարել, վարել եմ, սա էլ կանգնում է, թե չէ, իմ փուշը դուր, թե չէ դես կթրչեմ, դեն կթրչեմ, լոշիկըդ կառնեմ, դուրս կթրչեմ, պարավը մի լոշ է տալիս, ծիտը առնում թրչում, գնում է տեսնում, մի հովիվ անհաց կաթ է ուտում, ասում է, հովիվ ախպեր, ինչու ես կաթն առանցած ուտում, այ, ես լոշը ար, բրդի կաթիտ մեջ կեր, ես էլ գնամ քուջու ճանեմ, գլուխը սպահեմ, գնում է ետ գալիս, թե իմ լոշը ինձ տուր, կերա, պատասխանում է հովիվը, չէ, իմ լոշը ինձ տուր, թե չէ դես կթրչեմ, դեն կթրչեմ, գառնուկիդ կառնեմ, դուրս կթրչեմ, հովիվը ճարահատված մի գառ է տալիս, ծիտը առնում թրչում, գնում է տեսնում, մի տեղ հարսանիք են անում, մուսացություն են, որ մորթեն, ասում է, ինչ եք մոլորվել, այ, ես գառնուկը առեք, մորթեք, քեֆ արեք, ես էլ գնամ քուջու ճանեմ, գլուխը սպահեմ, գնում է ետ գալիս, թե իմ գառնուկին ինձ տվեք, ասում են, մորթելիք կերել ենք, որտեղից տանք, սա էլ կանգնում է, թե չէ, իմ գառը ինձ տվեք, թե չէ դես կթրչեմ, դեն կթրչեմ, հարսիկին կառնեմ, դուրս կթրչեմ, ու հարսիկին առնում է դուրս թրչում, գնում է գնում, գնում է տեսնում, մի աշուղ մի ճամփով գնում է, ասում է, աշուղ ախպեր, արես հարսին պահի քեզ մոտ, ես էլ գնամ քուջու ճանեմ, գլուխը սպահեմ, գնում է ետ գալիս, թե իմ հարսին ինձ տուր, աշուղը ասում է, հարսը գնաց իրենց տուն, սա էլ կանգնում է, թե չէ, իմ հարսը ինձ տուր, թե չէ դես կթրչեմ, դեն կթրչեմ, սազիկը կառնեմ, դուս կթրչեմ, աշուղը սազը տալիս է իրեն, ծիտը սազն առնում, ուսը գցում, թրչում, գնում է մի տեղ է նստում, ու սկսում ածել ու ճտվտալով երգել, ծնգլը մնգլը, փուշիկ տվի լոշիկ արա, լոշիկ տվի գառնուկ արա, գառնուկ տվի հարսիկ արա, հարսիկ տվի սազիկ արա, սազիկ արա աշուղ դարա, ծնգլը մնգլը ծիվ ծիվ, մին էլ հանկարծ սազը վեր ընկավ ջարդվեց, ծիտը թողեց գնաց, հեքիաթն էլ վերջացավ.